Ապրիլի 24-ն է, Արմավիր քաղաքի Բաղրամյան փողոցի 8 և 6-րդ շենքերի բակային հատվածն է, որտեղ ըստ բնակիչների արդեն 3 օր է նոր ամիսներ առաջ ասֆալտապատված այս տարածքում ասֆալտի տակից խմելու ջրի խողովակը վնասվել է և արդեն 3 օր է ջուրը կորում է, դուրս է գալիս, անցնում այսպես փողոցներով, հասնում մյուս փողոցներ։ Բնակիչները նշում են, որ նույնիսկ այսօր էլի զանգահարել են Վիոլա ջուր, սակայն Վիոլա ջրից պատասխանել են, թե տեղյակ են, կմոտենան։ Ստացվում է 3 օր ու չգիտես դեռ քանի օր նաև խմելու ջուրը կկորի, իսկ Վիոլա ջուրը դարակազմիկ իր հերթական copy-paste արած պատասխանն է տվել։ Տեղյակ ենք, կմոտենանք, վայ մոտենալուն։ Խմելու ջուրը վստահ եմ Արմավիր քաղաքում, հարակից գյուղերում լիքը բնակիչներ օրերով, ամիսներով ջրի խնդիր ունեն, իսկ այստեղ խմելու ջուրը խողովակի վնասման պատճառով դուրս է թափվում, իսկ Վիոլա ջուրը ոչ մի միջոց չի ձեռնարկում այն վերացնելու համար։ Արմավիրի մարզպետ, Արմավիրի քաղաքապետ, դուք անելիք չունեք, չեք ուզում Վիոլա ջրին պարտավորեցնեք գա շատ արագ, հրատապ վթարը վերացնի։ Այս ջուրը տոննաներով կորում է։ Այսպես դուրս է գալիս։ Սենց հոսում է գնում արդեն։ Տղերք, էնի որ փողոցն է։ Որ? Եղոյան, Ռուբեն Եղոյան։ Բաղրամյան փողոցից ջուրը հոսում է խմելու, Ռուբեն Եղոյան փողոց է հասնում։ Ու այդտեղից էլ մյուս փողոցներ։ Իսկ Վիոլա ջուրը ուխտի ականջում քնած է։ Միայն հետաքրքիր է, Վիոլա ջուրը այս ջրի կորուստը ումից է անելու, իհարկե բնակիչների քթերից է բերելու։